Sireli Harinakisner. Yes, Nahuzumem Dashnautian, Birui, Anunitz, Im Yerakhtagituna Haitnel, Yevshura Kalutuna Haitnel, Zer Aktivutian Hamara Surva, Yevtsavumem, Voriharke, Mi Patkarli, Zangvats, Dursmanats, Chkarogatsav, Masnakzel, Amijapes, Aistrahum, Mertuna Katarutianem. Yes, Iskapes, Khor, Yerakhtagitutiamp, Եվ մեծ ակնածանքով եմ այսօր եկել այս հայրենիքից հեռու, բայց այսքան ջերմ հայրենիքի հետ կապված մեր այս հատվածի հետ հանդիպելու, որովհետև սա իսկապես բացառիկ մի օջախ է հայկական, որ չնայած հեռավորությանը վստահ եմ ամենամոտիկից է կապված Հայաստանի հետ, ամենամոտիկից է զգում, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, Եվ որևէ նոր տեղեկություն այստեղ փոխանցել հատուկ գալու համար կարիք չկա։ Ես բազմիցս ունեցել եմ հնարավորություններ գալ եւ այստեղ հանդիպել մեր հայրենակիցների հետ եւ դրանում համոզվել եմ, թե որքան են մեր հայրենակիցներն այստեղի ամեն մի բջիջով, ամեն մի ջիղով միացած մայր հայրենիքի հետ։ Նորից ու նորից ուզում եմ ձեզ բոլորիդ ողջունել։ Իսկապես մեզ համար, հայ ժողովրդի համար, մեր ազգի համար իսկ տոնակատարություն է դաշնակցության ամեն մի տարեդարձը, որովհետև մենք չկա մի տարեդարձ, որ չնշենք դա մեր ժողովրդի հետ։ Եվ ինչպես այստեղ ճիշտ նշեցին, սա առիթ է դառնում, որ մենք ներկայացնենք մեր կատարածը, մեր չարածը, մեր ժողովրդից ստանանք գնահատականներ եւ լիցքավորվելով նորից շարունակենք մեր երթը դեպի մեր նախանշած նպատակներ։ 125 տարին շատ լուրջ տարիք է, շատ լուրջ ժամանակահատված է, որ կարողանաս լիարժեք գնահատել որևէ քաղաքական ուժի, որևէ կազմակերպության անցածը եւ նրա որակը, այդ թվում նաև իհարկե դաշնակցության։ Եվ այդ առումով շատ դժվար է մի ելույթի մեջ ներկայացնել հսկա մի կառույցի անցած ամբողջ ճանապարհը, կենսագրությունը, որ լի է մեր պատմության բոլոր հանգրվաններին հատուկ վերելքներով, վայրեջքներով, ձեռքբերումներով, կորուստներով։ Չկա մի ակնթարթ, որ դաշնակցության, կենսագրության մեջ կտրված լինի մեր ժողովրդի ընդհանուր պատմությունից։ Եվ սա իհարկե ներկայացնելը մի ելույթի մեջ շատ դժվար է, անհնար է, բայց նաև հեշտ է, որովհետև դաշնակցությունը այն կուսակցությունն է, որ նույն տեսակին է ամբողջ այս անցած ընթացքում եղել։ Եվ ինչպես ասում են, ամբողջ ծովի ջուրը պետք չի խմել, որպեսզի ծովի համը զգաս։ Ամեն մի սերունդ ունեցել է առիթ տվյալ պահին տեսնել դաշնակցության կատարածը եւ համոզվել այս 125 տարիների ընթացքում, որ հիմնականում գլխավորում իր գաղափարների մեջ, իր սկզբունքների մեջ դաշնակցությունը նույնն է եղել, նույնն է մնում եւ նույնը կլինի։ Սա մեր ամենամեծ ձեռքբերումն է։ Սա մեր ամենամեծ ձեռքբերումն է նաև այն առումով, որ մենք օրինակ ենք տալիս մյուս նաև ազգերին, ինչու ոչ, մյուս նաև ժողովուրդներին, որ կարելի է այդքան տարի ունենալ մի կազմակերպություն, որը պահպանում է իր տեսակը, ինքնուրույն է եւ միայն եւ միայն առաջնորդվում է հայ ժողովրդի շահերով եւ իր ուժը փնտրում է միայն հայ ժողովրդի մեջ։ Մեր այս սերունդը իսկապես, երբ որ խոսում ենք դաշնակցության հոբելանների մասին, միշտ բաժանում է 100 գումարած 10, գումարած 20, գումարած 25 տրամաբանությամբ, եւ դա իրականություն է, որովհետեւ Հայաստանում հատկապես
125 տարին մենք նշեցինք որպես 100 գումարած 25 տարի, որտեվ այդ 25 տարիները դաշնակցության այն 25 տարիներն էին, որ Հայաստանում դաշնակցությունը նորից վերահաստատվեց եւ դա համընկնեց մեր ազգի, մեր ժողովրդի շրջադարձային պատմական էջերի եւ գործընթացների հետ։ Եվ խտացված այդ 25 տարիների մեջ կարելի է գտնել դաշնակցության ամբողջ 125 տարին, որտեղ այն ամենը, ինչ որ տեղի ունեցավ այդ 25 տարում, նույնաբար ընդհանուր իր տրամաբանության եւ հովանդակության մեջ եղել է ամբողջ մեր սկզբնավորումից ի վեր։ Մենք նույն ձևով այդ 25 տարիներին եւ նաեւ մեր ժողովրդի ու պետության արչեւ կանգնած խնդիրները լուծելու տրամաբանությամբ անցանք նույն ճանապարհը՝ գոյամարտից, ազատամարտից մեր գույությունը պաշտպանելու հայ մարդուն այդ բարձր առաքելությունից ոչ միայն պետականաշինություն, մեր ձեռք բերած պետության հիմքերը ամրապնդելու, մեր կորուստները նորից տեսնելու, լրացնելու եւ առաջ գնալու ամբողջ մի ընթացք է եղել այս 25 տարին։ Եվ պատահական չի նաև, որ երևի համընկնում են այս հոբելյանները 125 տարին եւ անցած 25 տարին, ինչպես ասեցի, դաշնակցության, շատ համընկնում է նաև այն 25 տարվա հետ, որ մենք նշեցինք անցյալ տարի մեր հռչակագրի ընդունման 25 տարին։ Մի փաստաթուղթ, որը հիմք դրեց մեր նոր անկախությանը։ Մի փաստաթուղթ, որ գրեթե ոչ ոքի կողմից հայության մեջ կասկածի տակ չի դրվել, այսպես ասած, նրա լեգիտիմությունը եւ համահայկական բնույթ ունենալը։ Եվ այդ փաստաթղթի սկզբնավորման առաջին իսկ պահից դաշնակցությունը հենց այդ նույն տրամաբանությամբ շարունակել է իր գործունեությունը։ Եվ այս տարի, երբ որ մենք պետք է նշենք 25-ամյակը այդ նոր անկախության, եւս նույն առիթը պետք է ունենանք վերլուծելու մեր անցած այդ 25 տարիների ճանապարհը, ճիշտ գնահատելու մեր սխալները, ճիշտ վերլուծելու, թե ինչ կարող էինք անել եւ չենք արել, եւ կարողանանք մեր երթը շտկել, ամրացնել, ամրապնդել մեր երկիրը եւ մեր ժողովրդին նոր հույս եւ նոր տեսլական ցույց տալ։ Եվ այս առումով այդ անցած 25 տարիները իսկապես ունեցել ենք թե շեղումներ, թե սխալներ, թե կորուստներ, բայց ընդհանուր ծրագիրը, նպատակը եւ գաղափարը, որ միշտ մեզ ուղղորդել է, մեզ հնարավորություն է տվել ընդհանուր առմամբ բաց ճակատով մեր ժողովրդին ասել, որ դաշնակցությունը այդ ընթացքում պահել է իրեն իր սկզբունքներին եւ իր էությանն ու բնույթին համապատասխան։ Միշտ սխալներ լինում են, չի սխալվում նա, որ ոչինչ չի անում, բայց երբ որ կարողանում ես շտկել, ուղղել մեջքդ, հասկանալ, վերլուծել անցածը եւ ճիշտ ճանապարհը տեսնելով առաջ ընթանալ, դա խոսում է կազմակերպության առողջ լինելու մասին, նրա մասին, որ նա կարող է ինչպես ծովը ինքնամաքրվել եւ կարողանալ իր հնարավորությունները ամրացնելով տեսնել, ինչ պետք է անի, որպեսզի ավելի լավ Հայաստան, ավելի լավ երկիր մենք ունենանք։ Եվ այդ 25 տարիների ընդհանուր վերլուծությունը մի բան է հստակ ցույց տալիս. մենք իսկապես ունեցանք կորուստներ, եւ այդ կորուստների հիմնական պատճառը մեր խորին համոզմամբ դա այն էր, որ մենք հենց նույն հռչակագիրը, որի մասին ես հիշատակեցի, ոչ պատահական, այդ հռչակագրից շեղվեցինք դժբախտաբար։ Եվ այդ հռչակագիրը, բացի այն, որ սկիզբն էր ազդարարում մեր նոր անկախության, այլ նաև խնդիր էր դնում, նպատակ էր դնում շարունակել 1918 թվականի առաջի հանրապետության ժողովրդավարական ավանդույթները։ Սա այսօր ավելի քան երբևէ արդիական է։ Այո, մենք այդ կարճ տարիներին 18 թվականի առաջի հանրապետության
կարողացանք անել շատ ավելին հենց նույն ժողովրդավարության, հենց այդ նույն դժվար պայմանները նկատի ունենալով մեր երկրի պետական հիմքերը ամրացնելու առումով, որ եթե նույն հռչակագրի մատնանշած նպատակը անշեղորեն պահպանեինք եւ այդ նույն տրամաբանությունը պահեինք, ես վստահ եմ, որ մենք այսօր շատ ավելի լավ Հայաստան կունենայինք։ Այդ խնդիրը մենք մի քիչ ուշացումով, բայց կարողացանք այս վերջի ժամանակահատվածում որոշակի լուրջ փոփոխություններ իրականացնել, որ մեզ նոր հույս է տալիս, որ մենք այն, ինչ որ կորցրել ենք, հիմա կարող ենք վերագտնել։ Իսկ այդ խորհրդարանական համակարգի ավանդույթները, որ գոյություն ուներ 18-20 թվականներին, դա մեծ ներուժ էր, մեծ հնարավորություն ու դաշտ էր, որպեսզի բոլորը մասնակից դառնան իրենց երկրի և պետության կառավարման գործընթացին, որը դժբախտաբար տեղի չունեցավ հենց այն պատճառով, որ մենք շեղվեցինք դրանից և 25 տարի անկախության տարիների 24-ը առնվազն մենք ունեցանք մի համակարգ, որտեղ դժբախտաբար անձիշխանության վերածվեց, որտեղ դժբախտաբար հայ մարդու ներուժը, մեր հայության, աշխարհասփյուռ հայության ներուժը ոչ միայն չօգտագործվեց, այլ տեղ-տեղ նաև ջլատվեց, մսխվեց, և մենք հիմա պարտավոր ենք այդ ամենը վերականգնել, որովհետև մենք ուրիշ ճանապարհ չունենք, քան մեր մեջ գտնելու այն աղբյուրը մեր հզորության, որը մեզ միշտ տվել է հնարավորություն հրաշքներ գործելու։ Դաշնակցությունը միշտ հավատացել է դրան, որ այնտեղ, որտեղ մենք համախմբված ենք, միասնական ենք, մենք իսկապես ամենամեծ հրաշքներն ենք գործել մեր պատմության մեջ։ Եվ դրա համար պետք են նաև քաղաքական համապատասխան լուծումներ, քաղաքական կամք և անհրաժեշտ քայլերը, որպեսզի կարողանանք մեր ողջ ներուժը իսկապես օգտագործելու հնարավորություններ և մեխանիզմներ ստեղծենք։ Այդ համակարգը կիսանախագահական իսկապես մեզ զրկել էր դրանից։ Իսկ մեր փորձը, հենց դաշնակցության փորձը, որտեղ կոլեգիալ ղեկավարում է, որտեղ չկան անձեր, որոնք պիտի փոխարինեն կառույցը, չկա այդպիսի իրավիճակ, որ որևէ մեկով դաշնակցությունը պայմանավորվի, այլ ցանկացած դաշնակցական իրեն զգում է լիյավ մասը իր մեծ կառույցի և համահավասար իրավունքներով օժտված է իր նույն գաղափարները հետապնդելու և իրականացնելու գործում, այդ նույն օրինակը մենք իսկապես ուզում ենք նաև մեր երկրում տեսնել։ Մենք ուզում ենք, որպեսզի մեր մեջ էլ այդ մեխանիզմները, որոնք որ մեզ կենսունակ են պահել դաշնակցությանը 125 տարի, հենց այդ նույն մեխանիզմները փորձարկված աշխատեն նաև մեր երկրում։ Ինչպես ասում են, մի խելքը լավ է, երկուսն ավելի լավ է, բայց եթե այն համակարգը, որտեղ որ մեկ խելքն է աշխատում, այդ մեկ խելքին թվում է, թե ինքն ամենախելոքն է, բայց այդ ճանապարհը ոչ մի տեղ տանող ճանապարհ էր, և մենք այդ ճանապարհից օր առաջ պետք է հրաժարվեինք։ Եվ ես ուրախ եմ, որ իսկապես 25 տարի անցնելուց հետո դաշնակցությունը կարող է ընդհանուր գծերով, բաց ճակատով մեր ժողովրդին ասել, որ մենք կարողացանք, հաջողեցինք մեր գաղափարները, որոնք որ ի սկզբանե մեզ ուղղորդել էին, այդ գաղափարները դարձնել մեր ժողովրդինը, մեր հասարակությանը։ Անցած տարին այդ առումով եղավ իսկապես բեկումնային։ Մենք կարողացանք այնպիսի բարձր մակարդակով մեր 100-ամյա տարելիցը ցեղասպանության նշել, իսկապես դա աննախադեպ էր։ Դա ցույց տվեց, որ մենք եթե ուզում ենք միասին ինչ-որ բան անել, շատ լավ ենք անում։ Եվ այդ օրինակը
Եվ այդ օրինակը պետք է իսկապես մեզ ոգևորի, մնացած բոլոր գործերն էլ այդպես անելու, ամբողջ հայությունը համաշխարհային իր բոլոր մասերով մեկ մարմին էր դարձել, մեկ մարդուպես մեկ նպատակին էր նայում և մեկ ուղղությամբ էր գնում։ Դրանից գեղեցիկ բան լինել չի կարող մեր պատմության մեջ։ Մենք կարողացանք այդ մթնոլորտում ունենալ մի փաստաթուղթ, որը հռչակագիրն է, որը հրապարակվեց, որտեղ ամրագրվեցին ըստեյության, դաշնակցության, մինչև այս ընթացքում պաշտպանած և հետապնդած գլխավոր հայդատի հետ առնչվող գաղափարներն ու նպատակները։ Դա պաշտպանվեց ամենաբարձր մակարդակով և հայության բոլոր հատվածների մասնակցությամբ։ Սա ես համարում եմ շատ լավ սկիզբ, որպեսզի մենք մեր առանցքը ճիշտ գտնենք, որը կարող է մեզ բոլորիս միավորել։ Եվ վերջապես, իսկապես սահմանադրական այն փոփոխությունները, որոնք մենք նախաձեռնեցինք, և ես չեմ ուզում այստեղ ավելորդ համեստությամբ տարապել, ուզում իսկապես պարզ ասել, որ այդ սահմանադրության համահեղինակներից մեկն է դաշնակցությունը եղել։ Միանշանակ կարող եմ ձեզ վստահեցնել, որ այնինչ, որ արել ենք, ճիշտ ենք արել։ Դրա արդյունքները դեռ պետք է տեսնենք։ Ամբողջ հարցը, ամբողջ խնդիրը այն է, որ այսօր դաշնակցության առջև կանգնած է շատ ավելի մեծ պատասխանատվություն, ապացուցելու, որ այն ինչ կատարվեց այս նոր սահմանադրական կարգը ընդունելով, ճիշտ էր, և դա մենք առաջի հերթին պետք է համոզենք ոչ միայն այո ասողներին, ասասներին, այլ նրանք, ովքեր ոչ են ասել։ Հենց այդ մարդիկ, ովքեր որ դժգոհությունը դրսևորելու, իրենց դժգոհությունը արտահայտելու, առիթ ունենալով ոչ են ասել, մենք այդ ոչ այդպես ենք գնահատում, մենք պարտավոր ենք առաջի հերթին իրենց ապացուցել, որ այն ինչ կատարվեց ճիշտ էր, և մենք անպայման դա անելու ենք։ Ձեզ վստահեցնում եմ, որ ամեն ինչ պետք է արվի, որ այն ինչ որ նախադրյալներ ստեղծեց այդ փոփոխությամբ սահմանադրական այդ կարգով, դե յուրե եղած այս հնարավորությունը մենք օր առաջ պետք է դե ֆակտո կյանքի վերացենք։ Մի սոարյուն տանք այդ ամեն ինչին, որ երկիրը դառնա արդար, որ համակարգը դառնա արդար, որ ազատ քաղաքացի մենք ունենանք, որ հպարտանա քաղաքացին իր պետությամբ, որ իր պետության մեջ ավելի պաշտպանված լինի, քան որևէ այլ պետության մեջ։ Որ մեր պատկերացրած ընկերային սոցիալական արդարությունները ոչ թե միայն խոսքեր լինեն, այլ իրականություն դառնա, որ չլինի Հայաստանում մի մարդ, որ կարող է աղքատությունից տարապել, որ նրա կողք կլինի պետությունը ամեն մի հայ, որտեղ էլ որնա գտնվի։ Որ մենք կարողանանք մեր երկիրը ղեկավարել ոչ թե միայն ծանոթներով, բարեկամներով, խնամիներով, այլ մենք մանգանք, գտնենք, որտեղ որ մի հայ կա, որ տվյալ տեղում իր ամենալավագույն որակներով կարող է օգտակար լինել մեր պետությանը, գուրգուրենք, խնդրենք, որ նա գա այդ տեղում այդ գործը կատարի։ Մենք այս պատասխանատվությամբ ենք այս նոր փուլը մտնում։ Ես վստահությամբ ուզում եմ ասել, որ դուք երբել մեր պատմության մեջ տեսնեք, որ հայ ժողովուրդը հետևել է դաշնակցությանը, հավատացել է նրան, ոչ մի անգամ չի կորցրել, այլ ընդհակառակը գտել է, կորուստն է ետ բերել, պահել ու պահպանել է։ Եվ այս սերունդը, որ մենք ենք, ունենք մեկ պարզ պարտականություն, որ ես այս առիթը օգտագործելով ևս մեկ անգամ ուզում եմ ձևակերպել մեր կարծիքով դաշնակցականին վայել, ինչպիսի նպատակ պետք է հետապնդի ամեն մի դաշնակցական, առաջի հերթին և ամեն մի հայ մարդ։ Մենք ձեռք ենք բերել աննախադեպ այս մեր
հաղթանակի շնորհիվ 42,000 քառակուսի կիլոմետր հայկական տարածք։ Մենք այդ տարածքը պետք է աչքի լույսի պես պահպանենք։ Արյունով և տառապանքներով ձեռք բերված տարածքից ոչ մի թիզ չի կարելի որևէ մեկին զիջել։ Մենք պարտավոր ենք ոչ միայն պահել պահպանել այդ տարածքը, այդ տարածքը պետք է ծաղկեցնել, այդ տարածքի 1% անգամ մենք լիարժեք չենք կարողացել մինչև հիմա օգտագործել։ Ամբողջ աշխարհում մարդկությունը զարգացել է այն ճանապարհով, որ ազգերը տարածքներ են ձեռք բերում, որպեսզի իրենց կենսունակությունը ապահովեն, մենք ձեռք ենք բերել տարածքներ ու չգիտենք դրանց հետ ինչ անենք։ Մենք պարտավոր ենք այս իրավիճակը կտրուկ փոխել, մեր սերունդներին փոխանցել ծլած, ծաղկած մի Բուրաստան, որ այդ 42,000 քառակուսի կիլոմետրի վրա հեշտությամբ կարելի անել։ Սա պետք է լինի մեր առաքելությունը և սա պետք է հիմք տա, որ մենք ոչ միայն ամեն անգամ հայտարարենք, որ մենք ուզում ենք Միացյալ Հայաստան և դա ռոմանտիկ թվա, ժամանակին Դաշնակցությանը ռոմանտիկ էին համարում, երբ որ նա անկախությունն էլ էր երազում Խորհրդային Միության այդ հսկա կայսրության ժամանակ։ Բայց մենք այդ երազն ունենալով փոխանցեցինք նոր մեր անկախ պետությանը, գլխավոր սիմվոլները մեր պետության, դրոշը, զինանշանը, օրներքը։ Մենք պարտավոր ենք այս սերունդը, պարտավոր է, այն ինչ որ հաղթանակով ձեռք ենք բերել, ոչ պակաս կարևոր է հաղթանակը պահելը, հաղթանակը պահելը և փոխանցելը մեր սերունդերին, դա մեր գլխավոր խնդիրը պետք է լինի։ Եվ ես վստահ եմ, որ դա մենք միասին ենք լինելու և միասին ենք անելու, որտև դա է մեզ կապողը, մենք դրանով ենք հայ և դրանով է Հայաստանը Հայաստան, կեց է հայությունը և Հայաստանը։ Կեց է հայ հեղափոխական դաշտակցությունը։